Գավառ համայնքի 2024 թվականի բյուջեից կապիտալ եւ ընթացիկ դրամաշնորհների տեսքով ֆինանսական հատկացումներ են կատարվել Նորատուսի թիվ 1 մանկապարտեզին աշխատանքային պայմանները բարելավելու նպատակով։ 2024 թվականին Գավառի համայնքապետարանը Նորատուսի թիվ 1 մանկապարտեզին հատկացրել է 700 հազար կապիտալ դրամաշնորհ, 690 հազար ընթացիկ դրամաշնորհ, որի արդյունքում ձեռք ենք բերել տեխնիկա եւ գույք։ Կապիտալ դրամաշնորհով ձեռք է բերվել համակարգիչ, գրատախտակ, փոշեկուլ, գազօջախ, օդորակիչ եւ խոհանոցային սեղան։ Ընթացիկ դրամաշնորհով էլ մանկապարտեզը կահավորվել է գրասենյակային եւ մանկական աթոռներով, թարմացվել են խաղալիքները եւ դահլիճի վարագույրը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Գավառի համայնքապետարանին, համայնքի ղեկավար պարոն Մարտիրոսյանին, մշտապես մեզ աջակցելու համար։ Մանկապարտեզի տնօրենը տեղեկացնում է, որ ընթացքի մեջ է նաև 2025 թվականին դրամաշնորհներով անհրաժեշտ գույք եւ պարագաներ ձեռք բերելու գործընթացը։ Ալվարդ Մանուկյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։